1900-ին սուն թվականի ծառայսօր Դելոնգի ընկերությունը հանդիսանում է սրճեփների արտադրության մեջ բացարձակ առաջատարը։ Իտալական Դելոնգի ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, բարեկամներ, եթերում լինել թե չլինել ծրագրի հերթական թողարկումն է։ Այս օրերին մեր կյանքը լի ու հարուստ է բազմաթիվ հետաքրքիր իրադարձություններով։ Մենք արդեն հարմարվել ենք նաև այն բացահայտումներին, այն գող ավազակների անուններին ենք ծանոթացել, որոնց մասին վերջին շրջանում շատ է խոսվում. Ձերբակալություններ, դատավարություններ, բայց այսօր մենք խոսելու ենք շատ գեղեցիկ մի անձնավորության հետ, ով ամբողջ կյանքը ծառայել է մեր մշակույթին։ Այսօր մեզ հյուրընկալվել է անչափ հմայիչ մի երգչուհի, ով է նա։ Դիտենք մեր հյուրի մասին պատմող տեսանյութը։ Երգչուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գայանե Հովանիսյանը ծնվել է 1953 թվականին Երևանում։ 1969 թվականին ավարտել է Երևանի Խաչատուր Աբովյանի անվան թիվ 58 միջնակարգ դպրոցը։ 1974 թվականին Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտը։ Երկել է Աքսել Բակունցի ղեկավարած Սերպանտին անսամբլում։ 1974-ից 1987 թվականներին եղել է Կոնստանտին Օրբելյանի ղեկավարած Հայաստանի պետական ջազային նվագախմբի մենակատար։ Հանդես է եկել ԱՄՆ-ում, Ֆրանսիայում, Պորտուգալիայում, Աֆրիկայում, Լեհաստանում, Գերմանիայում, Նիդերլանդներում եւ այլուր։ 1987-ից 1990-ական թվականներին աշխատել է Սիրիայում եւ Լիբանանում։ 1991 թվականին մենահամերգ է ունեցել Լոնդոնի, 1992 թվականին Կիպրոսի եւ Ժնևի հայկական համայնքներում։ 1994-ից 1995 թվականներին աշխատել է Մարսելում, 1996-ից 2006 թվականներին ամուսնու հետ աշխատել է Վիեննայի ազգային կրկեսում, որպես երգչուհի։ 2006 թվականին վերադարձել է Երևան, դասավանդում է Հայաստանի երգի պետական թատրոնում, ամուսնացած է, ունի 1 դուստր։ Սիրելի բարեկամներ, դե հասկացաք, որ այսօր մեր ծրագրի շատ ցանկալի հյուրը երգչուհի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գայանե Հովանիսյանն է։ Բարի գալուստ։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, Համլետյան։ Ես միանգամից հաղորդման սկզբում խոստովանեմ, որ տարիներ շարունակ եղել եմ քո մեծ երկրպագուն, այսպես թակուն կողքից սիրահարված երիտասարդներից մեկը։ Եվ պիտի ասեմ, որ միշտ հաճույքով եմ հիշում այն տարիները, երբ բեմահարթակում, փայլատակում էր Գայանե Հովանիսյանի աստղը, 70-ական թվականներ, 80-ական, 90-ական, և մինչև այսօր Գայանե Հովանիսյանը բեմում է, երգում է, մեզ ուրախացնում իր փայլուն կատարումներով։ Հին ընկերոջ իրավունքով կարող եմ ասել, որ այսօր դու պիտի քեզ շատ ազատ զգաս։ Իհարկե, իհարկե, իհարկե ազատ եմ զգում։ Կաշկանդվել չկա։ Բոլորովին, բոլորովին։ Դե կոմպլիմենտներ քիչ կանեմ, որ բայց չեմ կարող չանել, որտեղ միշտ ասում եմ, չէ, այդպես հերրից արի գակին պիտի նայես, չէ։ Գանե 45 տարուց ավելի փաստորեն դու մեծ բեմում ես։ Այո։ Եվ դա ֆանտաստիկ ցուցանիշ է, որտեղ միշտ մնալ նույնը ու միշտ նույն հաջողությամբ երգել, դա շատ քչերին է դրված։ Այդ տարիների ընթացքում աշխարհի տարբեր բեմահարթակներում հանդիպել ես հայ ազգի մեծատիպ երգիչների, երգչուհիների, հատկապես երիտասարդների։ Այ ինձ հետաքրքիր է, նրանք այսօր կարողանում են արժանիորեն շարունակել մեր մեծերի ստեղծած հրաշալի ավանդույթները։ Գիտես, Համլետյան, բանը նրանում է, որ այսօր մենք ունենք շատ ավանդավոր երիտասարդներ։ Եվ դասավանդելով երկի պետական թատրոնում արդեն շուրջ 12 տարի, մենք ունենք շատ տաղանդավոր շրջանավարտներ։ Եվ գիտես ինչն է ինձ դուր գալիս, որ նրանք չեն
ուզում երգել այսօրվա երգերը, այսինքն ոչ թե չեն ուզում, երգում են, բայց նրանք ավելի շատ հետաքրքրված են այդ 80-ական, 90-ական թվականների երգերը, եւ դա ինձ համար շատ ողջունելի եւ շատ հաճելի է, երբ դա շատ մի գալիս է եւ ոճաբանից ով որ դասավանդում է այդ երիտասարդներին, որտեղ ես իրենց մեջ ցերմացնում եմ, որ այո, այսօրվա երաժշտությունը պետք է հարգել, պետք է սիրել, պետք է երգել, բայց երբեք պետք չի մոռանալ մեր 70-ական, 80-ական, 90-ական թվականի կոմպոզիտորների երգերը։ Եվ այսօր հավատա, որ շատ-շատ շրջանավարտներ, օրինակ, շատ են ուզում երգել Առնո Բաբայչենյան, շատ են ուզում երգել Կոնստանտին Օրբելյան, շատ են ուզում երգել Արտուր Գրիգորյան, Ռոբերտ Ամիրխանյան, Արամ Սատյան, Մարտին Վարդազարյան, Երվանդ Երզինքյան եւ շատ-շատ այդպես ուղիներ։ Դա իհարկե շատ ողջունելի է։ Երբեք այն տարիների երաժշտությունը պետք չի մոռանալ, որովհետեւ դու պետք է դաստիարակվես, հիմքից պետք է դաստիարակվես այդ երաժշտության մեջ, որ կարողանաս արդեն գնալ դեպի վերելք։ Եթե դու այդ երաժշտության հետ չծանոթանաս, չխորանաս այդ երաժշտության մեջ, ինձ թվում է ոչ մի բան չի ստացի, որովհետև այսօրվա երգերը, որ ես լսում եմ, ցավոք սրտի, կան երգերի իհարկե, որոնք ինձ դուր են գալի, բայց մեծ մասամբ չեմ ուզում ավելի խորանալ այդ։ Ես գիտեմ քո բնավորությունը, դու լավին միշտ լավ ես ասում, վատին ես ոչինչ։ Այո, ոչինչ։ Բայց լավ կլինի, որ վատին են ասես վատ, որտեղ գիտես, սովորաբար տաղանդավոր մարդիկ, իրենք նրանց պիտի օգնես, որտեղ նրանց շատ դժվար է, էլի։ Դե գիտես ինչ, երբ որ իսկականից ասում են վատ է, ասում են Գահան Հովանեսյան էլի սկսեց։ Դե շատ ժամանակ ասում են, նա ոչինչ։ Ոչինչ, վատ չէ։ Համարեք ուր։ Այ քոքին սագրությունից ես տեղեկացա եւ հերոստատորներն էլի իհարկե, որ երկար ժամանակ երկել է Սաքսել Բակունցի Սերպատինում, այնուհետեւ բավականին երկար ժամանակ էլ Կոնստանտին Օրբելյանի ջազային նվագախմբի մենակատարն է եղել։ Այ Կոնստանտին Օրբելյանը դա երևույթ է եղել հայ մշակույթում եւ ոչ նրա մասին խոսելը, միշտ նրա ֆենոմենին անդրադառնալը, ես առաջարկում եմ նորից մտուվի վերադառնանք 70-ական, 80-ական թվականները, երբ վեմահարթակում փայլատակում էր Գայանը, Հովանեսյանը, մի շատ սիրված երգ լսենք, որից հետո շարունակենք, խնդրեմ։ Stop!
2014 թվականին LG ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին OLED հեռուստացույցը 4K գերբարձր կետայնությամբ։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Հիշեցնեմ, որ հանրապետության վաստակավոր արտիստուհի Գայանե Հովանեսյանն է մեր հյուրը։ Գայանե, Հայաստան իմ չեքնախ։ Քեզ նման չեքնախ։ Ահա։ Արթուր Գրիգորյանի երգը։ Լավագույն երգերից մեկն է, որը իմ կյանքում եղել է իմ այցեքարտը։ Այո։ Դա էլ ասեմ, որովհետև միշտ երբ որ մենք գնում ենք հյուրախաղերի արտասահման, ես միշտ այս երգը կատարում եմ, որը շատ մեծ հաջողություն ուներ, որովհետև դե մենք մեծ մասամբ գիտես ելույթ էինք ունենում սփյուռքահայության համար, եւ այդ երգը շատ սիրվեց։ Միշտ հանդիսատեսը պահանջում էր Հայաստան ինքնա։ Այո, այո։ Խոսեցինք Կոնստանտին Օրբելյանի մասին, ցավոք արդեն մեր կողքին չէ մայստրոն, բայց ֆենոմենալ մարդ էր։ Այն ինչու՞ն էր ֆենոմենը Օրբելյանի ըստ։ Նա սկսեմ նրանից, որ Օրբելյանը որպես ղեկավար շատ խիստ էր, շատ պահանջկոտ էր։ Գուցե 2000 տարիներին մենք չենք հասկացել այդ ամեն ինչը, էլի, որտեվ ասում են, բայց ինչ հիստավ այս է, ինձ վայտի, ինչ քթի մազը, բայց երբ որ տարիներ անցնում դու հասունանում ես, դու արդեն հասկանում ես, որ իրոք ինքը ճիշտ ղեկավար էր, որ պետք էր այդ խստությունը, այդ պատասխանատվությունը ինքդ քո նկատմամբ, որտեվ եթե դա չլիներ, գուցե այսօր ես այդ երջին չլինեի։ Որովհետև ինքը մեր մեջ դաստիարակել է մի ժամանակին լինել փորձին։ Նա չէր սիրում, երբ որ մենք ուշանում էինք։ Նույնիսկ 5 րոպեն, որ մենք ուշանում էինք, ինքը արդեն իրեն տեղ չէր գտնում։ Եվ այդ ամեն ինչը տարիների ընթացքում այդ ամեն ինչը փոխանցվեց ինձ։ Եվ այսօր ես էլ, երբ որ դաս են տալիս, չէ, երբ որ 5 րոպե ուշանում եմ, ես արդեն ջղայնանում ասեմ՝ «Մի ուշացեք, խնդրում եմ, չուշանալ»։ Եվ մեր մեջ ինքը դաստիարակեց այդ պատասխանատվությունը, այդ երկերի ընտրությունը, այդ պրոֆեսիոնալիզմը, ինչպես պետք է դուրս գալ բեմ, ինչպես պետք է միկրոֆոնը վերցնել։ Մի խոսքով շատ-շատ բան ինքը մեզ սովորացրեց այդ տարիների ընթացքում, եւ ես միակ երջույնն էի, որ 13 տարի աշխատեց մայստրոյի հետ։ Եվ այնքան լավ եմ հիշում Համլետ, որ ես որ Սերպանտինում էի երգում, Թաքսել Բաքուցի ղեկավարությամբ ցավոք սրտի այսօր նանում այստեղ չի։ Չկան մեր կողքին։ Այո, մեր կողքին շատ լավ ընկեր, ինքն շատ լավ ղեկավար։ Այն ժամանակ դե Կոնստանտին Օրբելյան, բոլոր երկչուները յուրաքանչյուրներ հերազում, երկել նվագախմբի հետ, եւ շատ հետաքրքիր մի հատ բան տեղի ունեցա, որ մի օր ինձ զանգահարեցին նվագախմբի տնորենը, ասեց, որ մայստրոն լսել է ձեզ, եւ շատ է ուզում, որ մի հատ դու գաք իրեն մոտ։ Դու չես պատկերացնում այդ գիշեր ինձ հետ ինչ կատարվեց։ Այսինքն ես գրեթե այդ գիշերը չեմ քնել ծնողներիս պատմում, ասեմ, մամա, պապա, ասեմ, պատկերացնեք, ասեմ, մայստրո Կոնստանտին Օրբելյանը ուզում է ինձ տեսնի։ Ու ես մի օր գնում եմ հանդիպման, ասեց, ինչ ես երգում, ասի, թե ես երգերն եմ կարող ես ներկայացնել, բան, ասես մի բան երկի։ Ես երկեցի, նույնիսկ երկի կեսից հիշում եմ, ասեց, բավական է։ Ու հիս ասի վերջ, դեռ ինքը ինձ չհավանեց, որ ասի երկի կեսից ստոպ է տալի։ Ասեց, «Տիվիչկա моя, ты принята. Завтрашнего дня ты идёшь на работу»։ Ու վերջ, ու այդպես սկսվեց։ Առանց երկար բարակ։ Առանց երկար բարակ, առանց ոչ մի բանի։ Չո, դու ընդունված ես բավանից աշխատանքի։ Եվ երբ որ ես եկա տուն, բայ ես չեմ կարող պատկերացնել այդ ուրախությունը, իմ այդ երջանկությունը, որ մայստրո Կոնստան լեգենդար կոմպոզիտոր, ղեկավար, երաժիշտ, եւ ես գանեն ինչ որ պետք է երգի, ուրեմն Կոնստանտին Օրբելյանի նվագախմբում։ Եվ այդպես սկսվեց իմ աշխատանքը մայստրոյի հետ նվագախմբի։ Ճանապարհը դեպի Օլիմպ։ Այո, գանեն։ Դու իհարկե լավ հիշում ես, թե ինչպես մեր անկախության առաջին տարիներից արդեն սկսած
Պաստորեն, այս վերջի 25 տարում միլիոնավոր մարդիկ լքեցին Հայաստանը, գնացին, արտագաղքը, սարսափելի մի բան էր։ Մեր մշակույթի աշխարհի մարդկանցից շատերն էր նույնպես բռնեցին գաղթի ճանապարհը, ոմանք Միացյալ Նահանգներ, ոմանք Եվրոպա, Ռուսաստանի Դաշնություն, այլ երկրներ, ամեն մեկը մի կերպ ուզում էր հարմարվել։ Դու ամուսնու հետ, որ Թոմասը, որը բավականին հայտնի երաժիշտ էր, Աստված օգնին լուսավորի չկա, այսօր մեր կողքին նույնպես նա, գնացիք նույնպես աշխատելու տարբեր երկրներում, բայց ի տարբերություն քո մյուս գործընկերներից, դուք ձեր մասնագիտությամբ էիք։ Այո, այո։ Եվ դա իհարկե թույլ տվեց, որ հեշտությամբ հաղթահարեք այդ տարիների դժվարությունը։ Դե ցուրտ ու մութ տարիներ էր, ինքդ շատ լավ գիտես, ուղղակի շատ անսպասելի էր մեզ համար առաջարկ աշխատել պայմանագրով ուրիշ երկրներում, ասեմ, որ մենք ի սկզբանե մեզ հրավիրեցին արաբական երկրներ, աշխատեցինք ես ու Թոմաս այնտեղ, այնուհետև մեզ հրավիրեցին Ֆրանսիա Մարսել քաղաքը, որի տնօրենը մեր շատ լավ հետո ընկերը մեր դարձավ, որ արդեն երկար տարիներ ապրում էր Մարսելում, ինքը այնտեղ ուներ իրեն սեփական ռեստորանը, և ես ու Թոմասը կազմեցինք մի փոքր խումբ, և այնտեղ էլ աշխատեցինք մոտ 1 տարի, իսկ այնուհետև դա արդեն 93, արդեն 93-ի վերջի, արդեն 94-ի սկիզբն էր տարի։ Դրանից հետո 1 տարի հետո մեզ զանգ եղավ Ավստրիայից, մեր շատ լավ ընկերներից մեկը, որը ցավոք այսօր ինքն էլ չկա, ասեց, որ շատ եմ ուզում, որ դուք գաք այստեղ մեզ ինձ հետ աշխատեք։ Եվ ես ու Թոմասը անմիջապես, մենք նույնիսկ չկարողացանք տուն վերադառնալ Հայաստան, մենք անմիջապես Մարսելից մեկնեցինք Ավստրիա, Վիեննա։ Գնացինք, մենք ծանոթացանք պայմանների հետ, այսինքն, որովհետև գիտես ինչ, մի բան է, դու աշխատում ես նվագախմբի հետ մեծ բեմերում, հա, բայց ուրիշ բան է, երբ որ դու պետք է աշխատես կրկեսում ու դու ընդհանրապես ծանոթ ես այդ խոհանոցի հետ, ճիշտն ասած, չի պատկերացնում, ես նույնիսկ Թոմասին ասի, որ գիտես, Թոմաս ասի, արի դու ղեկավարի, արի դու նվագի, ես ուղղակի այնքան որ քո կողքը կլինեմ, ասեց, բայց չէ, գանե, ասեց, իրանք երգչուհի են ուզում, ասում, դու եկել ես, հա, կրկես, դու եկել ես որպես երգչուհի, ասեց, ոչ թե որպես ինքին, ասի, ես շատ մեծ ռիսկի եմ դիմում, Թոմաս, ասեց, ոչինչ, ասեց, դու ամեն ինչը կհաղթահարես, դու այդ մարդը չես, և հետո, երբ որ եկան ղեկավարները կրկեսի, հայրն ու տղան, Լուիսկնի, նրանք մեզ ծանոթացրեցին ծրագրի հետ, որովհետև ծրագիրը տևում է 2.5 ժամ, և դու 2.5 ժամ պետք է երգես, իրանք պետք է նվագեն, և դու երգում ես տարբեր երկրների երգեր իրենց լեզուներով, դու հասկանում ես, նույնիսկ աֆրիկյան լեզուով եմ երգել, որովհետև իրենք դա են ուզում, դերասանն է քեզ թելադրում, դու չես դերասանին թելադրում։ Այսինքն վճարում են այդ պատվերը։ Իհարկե, նա ասում է, ես երկար տարիներ աշխատել եմ այս երաժշտության տակ, դուք պետք է այդ երաժշտության տակ, ասում է, դու պետք է երգեք, պետք է սովորեք։ Ասում էր այդ կար ժամանակում երգը։ Համլետ, դու պատկերացրա, որ շատ դժվար էր առաջի ժամանակը, քանի որ մեզ տրված էր 1.5 ամիս ժամանակ, մինչև կրկեսը բացվելը, մենք փորձեր էինք անցկացնում, ինքս շուտ մեկնեցինք։ Ուրեմն այդ 1.5 ամսվա ընթացքում մենք ես պատրաստեցի շուտ 20 հատ երգ, տարբեր լեզուներով, իհարկե շատ դժվար էր, չեմ թաքցնում, որովհետև ֆիզիկապես, երբ որ դու անընդհատ երգում ես, և հետո իրենք ինձ առաջարկեցին, որ մինչև ներկայացում սկսվել է, մինչև ժողովուրդը, երբ որ լցվում է, ուրեմն մեր մոտ շապիտո էր, դու կես ժամ ունես ազատ ժամանակ, այսինքն ազատ ծրագիր, ինչ կուզես, այն էլ կերգես, նոր դրանից հետո արդեն սկսում է հիմնական կրկեսային ներկայացումը։ Եվ գումարած այդ կես ժամը, որ ես երգում էի մեծ մասամբ հայերեն երգեր, որտեղ շատ էի կարոտում, իրեն ասում եմ, ես պետք է այն երգերը երգեմ, բան, և իհարկե բնական է Արտասամանյան երգերը, նոր արդեն դրանից հետո արդեն սկսում էր կրկեսային ծրագիրը, իհարկե դժվար էր։ Երկար աշխատեցիք, չէ՞, Վիեննայում։ Մենք ուղիղ 10 տարի աշխատեցինք, և ես քեզ կարող եմ ասել, որ հա, Աքսել Բակունց, Կոստանտին Օրբելյան, մեծ շկոլա եմ անցել, բան չունեմ ասելու, բայց այս տարիները, երբ որ դու 10 տարի ամեն օր, լսի լավ, ամեն օր դու երգում ես կենթանի
երկու ներկայացում դու պատկերացնում ես, դա ինչ է, եւ դու ամեն տարի ծրագիրը փոխվում է, որովհետեւ ամեն տարի գալիս են նոր կրկեսային դերասաններ, եւ դու նորից պետք է ծրագիրը թարմացնես, նոր երկեր եւ այլն եւ այլն, ամեն ինչ սկսես զրոյից։ Այո, եւ ես այ հենց այդտեղ էլ անցա շատ մեծ դպրոց, որ ամթատ կենթանի, կենթանի ու նագրուստ կան ինձ վրա շատ շատ էր, բայց դա ինձ շատ օգնեց։ Դե ես հասկանում եմ, որ իրոք ծանրաբեռնված է եղել քո աշխատանքը, բայց միշտ մոռանում եմ քեզ հարցնել։ Դու ստրել, ինչու՞ չգնաս իր երաժիշտ ծնողների հետ կերո։ Որտեղ գիտեմ նա ոչ երկեց, ոչ էլ բայց։ Ասեմ ինչու, որովհետև նախ ես եւ Թոմասը ճուզեցինք։ Քանի որ մեր ճանապարհը շատ դժվար ճանապարհ է, դու ինքդ շատ լավ գիտես։ Այո։ Որովհետև լավ երգչուհի դառնալու համար դու պետք է շատ շատ բաների միջով անցնես, այսինքն եւ լավ, եւ վատ, հետո գիտես ինչ, ես չեմ ուզեն, չեի ուզենա, որ իմ աղջիկս դառնար երգչուհի, այդ բամբասանքները, այդ նախանձությունները չկամեցողություն, չէ, չեմ ուզում, շատ շնորհակալ եմ, ես անցել եմ այդ ամեն ինչի միջով, նենց որ իմ աղջիկս այսօր շատ լավ է տիրապետում լեզուներ, գերմաներեն, անգլերեն, ինք աշխատում է իրեն մասնակիտությամբ, այնպես որ, եւ ինքն էլ ճիշտ ասած այդպես մի ձգտում չի ունեցել երգչուհի դառնալու համար։ Սովորաբար ասում են քնձորը ծառի ծերուցն է։ Հա, հասկանում եմ, բայց չէ, իշխատ ուրախ։ Արժում է ծառն ադեմ եղել։ Հա, ծառը դեմ է եղել։ Այո։ 2006-ին Թոմասը հետ վերադարձակ Հայաստան եւ դու անմիջապես անցար նաեւ մանկավարժական աշխատանքի, սկսեցիր դասամանդել Արթուր Գրիգորյանի ղեկավարած երկրպետական թատրոնում։ Պարզվում է մանկավարժությունը քեզ շատ հոգեհարազատ է։ Շատ եմ սիրում աշխատել երիտասարդների հետ եւ հավատա, որ ես դա անում եմ մեծ սիրով, որովհետեւ կան երիտասարդներ, որոնք գուցե շատ լավ են երգում, բայց իրենք դասավանդել չեն կարող։ Դա շատ բոլորին թվում է, թե եթե երիտասարդ է, ուրեմն ինքը կարող է եւ լավ դասավանդել։ Ոչ, բոլորը չեն կարող դասավանդել, որովհետեւ վոկալը դա այնպիսի մի մասնագիտություն է, երկեցողությունը, որ դու այնքան մանրուկներ կան այդ մասնագիտության մեջ, որ բոլորը չգիտեն այդ նրբությունները եւ մանրուկները։ Իսկ մենք, քանի որ ես այդ ամեն ինչի միջով անցել եմ երկար տարիներ, ու ես ընդհանրապես միշտ սիրել եմ դասավանդել, իմ մեջ միշտ այդ ջիղը եղել է, հնարավորություն չեմ ունեցել, բայց միշտ իմ մեջ եղել է, որ այ եթե ինձ տային մի հատ դասերան կամ ինչ-որ մի տեղ հրավիրեին, ես անպայման կդասավանդեմ։ Եվ պատկերացրու, որ իմ բախտը բերեց, որ Արթուր Գրիգորյանը, երբ իմացա, որ մենք վերադարձանք, անմիջապես հրավիրեց երկրպետական թատրոն, ես արդեն մոտավորապես 12 տարի դասավանդում եմ այնտեղ։ Որտեղ աշխատում ես 10 տարուց ոչ պակաս։ Հա, այդպես է, չեմ սիրում դավաճանել։ Դե շատ լավ է, մանավանդ որ հիմա կատարում ես քո սիրած աշխատանքը։ Այո, այո, շատ եմ սիրում։ Շատ գոհ են քո ուսանողները, որտեղ առիթ եմ ունեցել մի քանի ձեզ զրուցելու։ Այ, Գերգարյանը, որ մտածում ես, ես իրեն միշտ սիրել եմ որպես երգչուհի, պարզվում է որպես մանկավարժ։ Ես շատ պահանջկոտ եմ, շատ-շատ պահանջկոտ եմ, եւ իմ բոլոր ուսանողները արդեն իմ բնավորությունը լավ այնպես ուսումնասիրել են։ Գիտեմ, որ շատ պահանջկոտ եմ, շատ բարի եմ, շատ բան կարող եմ ներել, բայց կարող եմ շատ ընկերական լինել իրենց հետ։ Եվ ամենակարևորը, առանց նվերների քննության չգա։ Առանց, օ, ինչ ես ասում, նման բան չկա։ Սալ ես անում, որ նվերն լավ բան է։ Ոչ։ Լավ, դրամատիկ է ուզում հարցնել։ Դու մասնակցել ես մեծ թվով խոշոր փառատոնների երաժշտական։ Այո։ Հիշում եմ դեր երիտասարդ ձայները, որտեղ դարձար փառատոնի դափնեկիր, հիշում եմ Բեռլինի միջազգային խոշոր երաժշտական փառատոնը, որտեղ նույնպես Գանե Հովանեսյանը փայլատակեց։ Եվ ես վերջիններից հիշում եմ նաև 2010 թվականի Տաշիրը, որտեղ հայկական համահայկական երգի մրցույթում նույնպես մրցան։ Այդ բոլոր փառատոններից, դրանք եղել են մի քանի տասնյակից ավելի, կա մի այնպիսինը, որ քումիշ տպավորվել է երկար, եւ որտեղ ստացած մրցանակը քեզ համար ամենաթանկն է։ Ես կարող եմ մի մրցույթի մասին պատմել, որը տեղի ունեցավ Երևանում, ցավոք սա չեմ կարող ասել, որ թվականին, երկար տարիներ առաջ, երբ որ ժյուրի նախագահ Ալլա Պուգաչովան էր։
ես ինչ եմ 76 թվական 1900 ես ուսում եմ որ դա այդ մրցույթը անցկացվեց Գառնի մրցույթի բրավո Գառնի Գառնի եւ Ալլա Պուգաչովան էր ես ելույթ ունեցա Արամսատյանի արդյոք հիշում ես դու հրաշալի մի էր եւ եւ որ ես դուրս եկաբեմ դե արդեն դու պատկերացնես մի քիչ էր կատարում քան որ Ալլա Պուգաչովա Ալլա Պուգաչովա ժյուրիում նստած ու նախագահ ու ինքնան ստանց Ալլա Բարիսևնան եւ ուրեմն երկեցի ես այդ երգը ես ուղղակի մի բան այսպես ամեն ինչ մոռացա ու ես ինքս ինձ ասում եմ Գայանե դու պետք է երկես ու լավ պետք է երկես ու նորից պիտի ախտես դե դրամատիկ այդքան չի մտածում բայց իմ համար ամենակարևորը լավ տպավորություն թողնել Եվ հետո արդեն որ ելույթը ավարտվեց, այդ երեկոն վերջացավ մրցույթը, Ալլա Բարիսևնան հետո ինձ Արամսատյանն է ասում։ Ասում է՝ «Ո՞վ է այդ աղջիկը»։ Ասում է՝ «Ինչ այդ աղջիկա երկչու մասին, ես ոչ մի բան չգիտեմ»։ Դե Արամսատյանն էր ասում՝ «Դե ինքը Կոնստանտին Օրբելյանի մոտ է երկում բան»։ Եվ հետո այդ օրը գնահատականները բոլորը դրել էին 5 բալ, այսինքն ամենամեծ բալը այն ժամանակ դա 5 բալն էր։ Եվ բոլորը նշանակեցին ինձ 5 բալ եւ Ալլա Բարիսևնան ասեց որ շատ ափսոս ասումա որ ինքը Երևանում է ասումա ես կուզենա իրան Մոսկվայում տեսնել ինքը ասումա լավ ապագա կունենալ բայց դե կյանքը այլ ձև դասավորվեց դիտես մի քիչ շատ խոսեցինք ես հիմա առաջարկում եմ մեր զրույցը մի պահ ընդհատենք մի կատարում եմ քո մատուցում այո դիտեք եւ նորից վերադառնանք տաղավարտ խնդրեմ Բարեկամներ, Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գայանե Հովանիսյանն է մեր հյուրը, Գայանե, հերթական կատարումը, շնորհակալություն։ Անչափ հմայիչ երգ է դեպի։ Ես եմ շատ սիրում այդ երգը եւ իրոք ինչքան որ առիթ է լինում երգելու, միշտ հաճիկով եմ կատարում այդ երգը։ Իդեպ երգերը, երբ դու ընտրում ես, դա ընտրում ես, ասենք, տվյալ համերգային ծրագրի գեղարվեստական ղեկավարի օգնությամբ, թե ինքդ ես առաջարկում։ Գիտես Համլետ,
մենք միշտ, այսինքն ես իմ մասին հիմա ասեմ, երբ է Կոնստանտին Օրբելյանը ինձ չի ստիպել երգել այս երգը կամ այն երգը, եւ ընդհանրապես երգչուհիները, ովքեր աշխատում էին իր մոտ, երգիչները, ես միշտ երգել եմ այն, որը ինձ շատ հոգեհարազատ է։ Այսինքն ես չեմ երգել այն երգը, որ այսօր շատ ակտուալ է, որ ինքը այսօր շատ պոպուլյարնի է, չէ։ Ես միշտ ընտրել եմ այն երգերը, որը իմ սրտից է բխում, որը իմն է։ Հասկանում ես, իմն է։ Ես կարծում եմ, որ դա ամենաճիշտ բանն է երգչու համար, երբ որ դու երգես, օրինակ ես միշտ հաճույքով երգել եմ Արամսատյանի երգերը, միշտ հաճույքով երգել եմ Արթուր Գրիգորյանի երգերը, Ռոբերտ Ամիրխանյանի, այսինքն եղել են կոմպոզիտորներ, որոնց երգերը իմն են եղել, ես դա զգացել եմ, մի երբ որ դու չես զգում, ավելավի այդ երգը չի երգել։ Գանե, մեր ծրագիրը ունի մի շատ այսպես փիլիսոփայական հասկացար, խոսքը Շեքսպիրի հայտնի լինել, թե չլինել հարցադրման մասին է, որն է Գայանև Հովանիսյանի պատասխանի տարբերակը։ Լինել։ Լինել։ Իհարկե, իհարկե, պետք է ամեն ինչ լավ լինի։ Ես միշտ, գիտես, կյանքում շատ խոչընդոտներ եմ ունեցել, եւ միշտ եղել եմ ոչ թե օպտիմիստ չեմ եղել, ճիշտ ասած, բայց շատ բաներին ռեալ եմ նայել, բայց այս վերջի տարիները ես հասկացա, որ պետք է միշտ լավատես լինել, պետք է միշտ մտածել լավը, որովհետև եթե դու լավատես ես ու դու համոզված ես, որ ամեն ինչ պետք է լավ լինեն, ուրեմն պետք է լավ լինի, այդ համար ասեմ, լինել, պետք է լավ լինի ամեն ինչը։ Հասկացա, հասկացա, սեղանը մի կոտրի։ Ակներեք։ Չէ, իհարկե լինել, անպայման, անպայման, որովհետև այսօր ես ունեմ դուստը, որի համար ես ապրում եմ, որին շատ սիրում եմ, առանց իմ դուստի ես իմ կյանքը չեմ պատկերացնում, և ես ամեն ինչ անում եմ նրա համար, որ ինքը շատ երջանիկ լինի։ Եվ միշտ հպարտանա իր մամայով։ Աստված, աստված, ես կարծում եմ նա հպարտանալու քիչ առիթ ունի, որտեղ այսպիսի հմայիչ մայրիկ ունի։ Սիրելի բարեկամներ, դե հասկացաք, որ Գայանև Հովանիսյանը իրոք այն անձնավորությունն է, ում հետ կարելի է շատ երկար խոսել, զրուցել ամենատարբեր թեմաներով, բայց ամենագլխավորը նա իր էությամբ անչափ լավատես անձնավորություն է, շատ սիրում է իր ընկերներին, բարեկամներին, մտերիմներին, իր հանդիսատեսին։ Ես ուզում եմ քեզ մաղթել առողջություն։ Շատ շնորհակալ եմ ամենից։ Ուզում եմ, որ երկար երգես, որտեղ քո ձայնը մեզ համար շատ հոգեհարազատ է։ Ես էլ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, քեզ եմ ցանկանում առողջություն, անխափան եթերներ, և հավատա, որ շատ ժամանակ ես նայում եմ քո հաղորդումը, թե ինչ հյուրեր են քո մոտ, ուզում եմ ասեմ, որ նենց որ իմացի, որ ես քեզանով հետաքրքրվում եմ։ Այսինքն ուշ չի, կարելի է։ Ուշ լինի։ Կարելի է երազել, որ երբևիցե մենք կլինենք անչափ մտերիմ ու լավ բարեկամներ։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, եկեք այս լավատեսությամբ հրաժեշտանք միմյանց և մաղթենք թե մեր հյուրին, թե մեզ բոլորիս հաջողություն, նորանոր ստեղծագործական փայլատակումներ։ Այսօր այսքանը, ցտեսություն։ 1994 թվականին Sony ընկերությունը Ճապոնիայում ներկայացնում է իր առաջին հանրահայտ PlayStation խաղային համակարգն, ու առայսօր հանդիսանում է աշխարհում խաղային համակարգերի արտադրության մեջ բացարձակ առաջատարը։ PlayStation-ը ապրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega